Քիմ Քարդաշյանը փաստաբանական կրթություն է ստացել, որը այդքան էլ այդպես չէ։ Քայլի Ջեները TikTok-ում քննարկել է իր կրծքի վիրահատության մանրամասները։ Վիրահատված եւ դեմքը բոտեքս արած Լինդսի Լոհանը իր դեմքի խնամքի բրենդն է ստեղծում։ Բիլի Այլիշը նոր զուգընկեր ունի, իսկ Դեմի Լովատոն ամուսնացել է։ Ողջույն, բարի գալուստի Մալիքի, ես Անահիտն եմ, այսօր քննարկում ենք Արագի մեջ մի քանի նորություններ, որոնք տեղի են ունեցել շոու բիզնեսում Հոլիվուդում։ Ու ընթացքում հասկացա, որ խոսել ենք միայն իգական սեռի ներկայացուցիչների մասին։ Հուսով եմ հոլովակը ձեզ դուր կգա, կգրեք մեկնաբանություններ ձեր կարծիքը նորությունների մասին։ Մենք չենք երկարացնում, մենք շարժում ենք առաջ, որտեղ խոսալու քան շատ բան չկա, բայց հիմնականում հետաքրքիր բաներ են։ Ձեզ առաջարկում եմ հարմար տեղավորվել, լցնել գինի, սուրճ կամ թեյ, ձեզ ինչ հարմար է, շարժվում ենք առաջ։ Պապարացիները պատահական կերպով ֆիքսել են Բիլի Այլիշին եւ նրա նոր զուգընկերոջ Նեթ Վոլֆի հետ։ Նրանք Վենետիկում պատշգամբում խմել են շամպայն եւ համբուրվել են։ Սա ֆիքսվել է հատուկ ռակուրսից։ Մի տեսակ ցուցադրական է, ըստ իս, չնայած դուք կարող եք այլ կերպ մտածել։ Համացանցի Շերլոք Հոլմսյան հետաքննությունները ցույց են տվել, որ Նեթ Վոլֆը երաժիշտ է եւ դերասան։ Նա ավելի հայտնի է Nickelodeon ալիքի The Naked Brothers Band ծրագրի շնորհիվ։ Իսկ Բիլին նրան 2024 թվականին ներառել էր իր տեսահոլովակում, ինչը փաստում է, որ զույգը մոտ 1 տարի է ճանաչում է միմյանց։ Բիլին նախընտրում է իր անձնական կյանքը գաղտնի պահել, եւ մինչ այս պահը բացահայտ չէր հայտարարվել այս զույգի մասին, չնայած որ համբույրը փաստում է, որ հարաբերությունները լուրջ են։ Երևի թե այդպես է։ Գրեք ձեր կարծիքները մեկնաբանությունների բաժնում, ինչ է կարծում, սա հատուկ կազմակերպված է, թե պարզապես պապարացիները կարողացել են ֆիքսել այն ինչը, որ Բիլին փորձում էր թաքցնել։ Դեմի Լովատոն ամուսնացել է կանադացի երգիչ-երգահան Ջորդան Լուցի հետ։ Նրանք սկսել են շփվել 2022 թվականին, երբ Լոթսը մասնակցում էր Դեմի երաժշտական նախագծերից մեկին որպես երգերի հեղինակ։ Նրանց առաջին ծանոթությունը տեղի ունեցել Դեմի Հոլիֆակ ալբոմի համար երգեր գրելու ընթացքում։ 23 թվականի դեկտեմբերին Ջորդանը առաջարկություն է արել Դեմին եւ նա համաձայնվել է։ Զույգը հաճախ նշում էր, որ իրենք լավագույն ընկերներ են եւ իրենց հարաբերությունները հիմնված են փոխադարձ վստահության եւ հարգանքի վրա։ Նրանք ամուսնացել են 2025 թվականի մայիսի 25-ին, տղայի ծննդյան օրը, հանգիստ եւ ընտանեկան մթնոլորտում Սանտա Բարբարայում։ Հյուրերի թիվը կազմում էր 135 հոգի։ Դեմին գրում էր 2 հյուրօրինակ ու Vivienne Westwood հարսանեկան սպիտակ զգեստներ։ Լուսանկարները հարսանիքից տրամադրել է ինքը Vogue-ը։ Նրանցում Դեմին շատ գեղեցիկ, էլեգանտ եւ երջանիկ տեսք ունի։ Ինչ է մնում մեզ ասել։ Բախտավոր լինեք։ Ողջ առողջ։ Լինդսի Լոհանը, հիշում եք Լինդսի Լոհանին, 2000-ականներին ամենահայտնի դերասանուհիներից մեկն է եղել, ես իրեն շատ եմ սիրել։ Ու ինքը, եթե հիշում եք, ժողովուրդ հայտնվել էր վատ շրջապատում, թմրանյութերի ազդեցության տակ, երեկույթներին խմիչք ու իր դեմքը ինչքան էր փչացել ու փչացել էր ինքը իր ձեռքով իր կարիերան։ Հետո Լինդսի Լոհանը եկավ շոու բիզնես նոր վատ արված բոտեքսով եւ նորից անհետացավ, չկար ռադարներում չէր երևում, մեկ էլ հայտնվեց, ոնց իդեալական տեսքով։ Զգացում էր, որ նա վիրահատվել է, զգացում էր, որ դեմքին լցված են ֆիլերներ կա, բոտեքս կա, ամեն ինչ, ինչը որ հնարավոր է, բայց նրա վրա արդեն իսկ գեղեցիկ էր դա կիրառվել, բայց բոլորը խոսում են, անգամ պլաստիկ վիրաբույժները քննարկում են, թե ով է արել, հա, վիրահատությունը գտել են։ Կարծեմ նույն վիրաբույժն է, որ վիրահատել է Քրիս Ջեներին, մեկ էլ Քրիստինա Ագիլերային։ Ամեն դեպքում բոլորը 100% վստահ են, որ Լինդսի Լոհանը վիրահատել է իր դեմքը։ Էլին տված հարցազրույցում Լինդսի Լոհանն ասում է, որ իր խնամքի միջոցների բրենդն է արտողարկում, քանի որ իր դեմքի իդեալական լինելը կապված է հենց նրա խնամող միջոցների հետ։ Այսինքն մարդը ուղղակի որ ձեռ առնում։ Ձեռ են տալի, ձեռ չի տալի, բաց չի տալի։ Ինքը գնացել է վիրահատությունների, իր դեմքը ոտից գլուխ սարքել, իր դեմքը ճակատից մինչև դունչ սարքել են։ Ու ինքը հիմա բոլորին պետք է համոզի, որ իր իդեալական դեմքը շնորհնա նոր կոսմետիկա։ Բլոգեր Տանա Մոնժան հրապարակել էր տեսանյութ TikTok-ում, որտեղ դիմել էր անձամբ Քայլի Ջեներին, հարցնելով Քայլիի կրծքի վիրահատության մանրամասներ։ Ինչին Քայլին պատասխանել է։ Նա մտել է բլոգերի մեկնաբանությունների բաժին եւ գրել է 445 cc սիլիկոնային իմպլանտներ։
Միջին պրոֆիլ, ներդրված կիսով չափ կրծքանային մկանների տակ։ Վիրահատությունը կատարվել է Beverly Hills-ում հայտնի բժիշկ դոկտոր Գրետ Ֆիշերի կողմից։ Այսպիսով Քայլին միակ քույրն է ընտանիքում, ով բացահայտ խոսում է իր վիրահատությունների մասին։ Բոլորն էլ կասկածում են, որ Քարդաշյան ընտանիքի աղջիկները, ինչպես նաև մայրը, այսպես թե այնպես կատարել են վիրահատական միջամտություններ, փոխել են թե իրենց մարմինը եւ թե դեմքը, բայց Քայլին միակն է, ով իր լսարանին պատմում է նման բաներ։ Այս քայլով նա ավելի է մոտենում իր լսարանին, չնայած որ վերջին տարիներին մի փոքր հեռացել էր։ Մայիսի 21-ին Քիմ Քարդաշյանը անցկացրել է ավարտական երեկո միջոցառում իր տանը նշելու Լոս Անջելեսի կամ Սան Ֆրանցիսկոյի 6 տարյա ուսուցման ավարտը, որը սկզբնականում նախատեսված էր տևել 4 տարի։ Նա անցել է իրավունքների ուսումնասիրության պարտադիր քննաշրջանը եւ այդ քննությունները հաջողությամբ հանձնել է 2021 թվականին միայն 4-րդ փորձից հետո։ Քիմ Քարդաշյանի ավարտական երեկոն կապված իր իրավաբանական ուսուցման ծրագրի ավարտի հետ քննադատության է արժանացել համացանցում։ Չնայած նա հասել է իրական առաջընթացի իրավաբանական ուղով, շատ օգտատերեր կասկածի տակ են առել նրա ներկայացման ձևը։ Շատերը կարծել են, որ Քիմն ավարտել է ավանդական իրավական դպրոց, այսինքն Law School, բայց իրականում նա իրավաբանական դասընթացներ է անցել Law Office Study Program առանց համալսարան հաճախելու։ Քննադատներն ասում են, որ նա պետք է ավելի հստակ նշեր, որ սա այլընտրանքային ուսումնական ճանապարհ է, ոչ թե ստանդարտ իրավաբանական կրթություն։ Ես հասկացել եմ sense բան ու դա բոլորն են հասկացել, որ Քիմ Քարդաշյանն ու իր ընտանիքը ինչ էլ անեն քննադատվելու են։ Առաջին հերթին հենց Քիմը ինչ անում են, միանգամից սկսում են քննադատելը։ Հա, Քիմը չի ստացել համալսարանական իրավաբանական կրթություն, բայց ամեն դեպքում այդ մարդը կուրսեր է անցել իրավաբանական, ինչ որ չափով տիրապետում է։ Հնարավոր է իրան պետքա դա ինքնահաստատման համար, ինքնագնահատականի բարձրացման, չէ՞ որ իր հայրը եղել է շատ հայտնի փաստաբան, ու այդ ամբողջ կարողությունը դիզել է իր աշխատանքի շնորհիվ, չէ՞ մասնագիտության։ Հնարավոր է դրա համար էլ Քիմը ուզում, հնարավոր է ուղղակի ուզում այս կյանքում ունենալ մասնագիտություն ու սա հիմք է համալսարանական կրթության, հնարավոր է սա փաստ չէ։ Բայց ինչի պետք է միանգամից քննադատել Քիմը, բան չի, իրավաբան չի, Քիմը փաստաբան չի, պետք չէ այտենց։ Ո՞վ անում։ Մարդը 6 տարվա ընթացքում կարողացել է ավարտել այդ կուրսերը, ունենալով բիզնես, ունենալով 4 երեխաներ, ունենալով ակտիվ սոցիալական կյանք։ Քիմը սովորական մարդ չի, Քիմը նկարահանվել է սերիալում ու նկարահանվում է շուտով HBO-ն, կարծեմ Hulu-ն։ Հա, Hulu-ն։ Ներկայացնել է Քիմի նոր սերիալը, ոչ թե Քիմի սերիալը, սերիալ, որտեղ որ նկարահանվել է Քիմ Քարդաշյանը գլխավոր դերերում փաստաբանների մասին։ Այնպես որ ես չես աղջիկը պարապա ու քննությունները ստացել է, որովհետև գումար ունի, չէ, ասում 4 անգամ կտրվել է։ Ես ծափահարում եմ։ Ողջունում եմ Քիմին, քանի որ նպատակասլացությունը իր դերը խաղում է։ Վերջ մարդը ստացել է, մարդը սովորել է ու հասել է։ Երևի թե նրան ինչին որ նա ձգտում է, թե կարում եք հասնել դրան, դուք էլ ասեք։ Խոսքը քննադատողների մասին է։ Դե ինչ հուսով եմ հոլովակը հավանեցիք, գրեք ձեր կարծիքները մեկնաբանությունների բաժնում, մենք շատ շուտով կհանդիպենք, լավ մնացեք ու հաջորդ հոլովակը անենց մեգա աստղի մասին է։ Չեք էլ պատկերացնի։